Ողջունում եմ ձեզ սիրելի երրորդ դասարանցիներ։ Մայրենի դասը դս է, դս է՝ Հայনা Եղշատյանն է։ Այսօրվա մեր դասը ճանչն է, եւ մեր նպատակն է այն, որ վերլուցենք ճանճ առակը, ձևակերպենք նրա գլխավոր ասելիքը։ Եկեք դասը սկսենք աշխատանքի եւ աշխատասիրության մասին հետեւյալ առածներով։ Աշխատանքը մայրն է ամեն բարիքի, իսկ ծույլությունը չորիքի։ Աշխատանքը գեղեցկացնում է մարդուն։ Օ աշխատի, նակուտի։ Ծառը կոտրելը վարքյան է, աճեցնելը՝ տարիներ։ Աշխատող խոփը՝ ճիշան գոտի։ Սիրելի աշակերտներ, խորհուրդ եմ տալիս այստեղ կանգնեցնել տեսադասը եւ գրի առնել այս առածները։ Ժամանակ առ ժամանակ ընթերցել դրանք, որ երբեք, երբեք չմոռանաք, թե մարդու համար որքան կարևոր հատկանիշ է աշխատասիրությունը։ Իսկ այժմ Միասին անցնենք առաջ եւ ճանոթանանք այսօրվա դասի հեղինակին Աթաբեկ Խնկոյանին կամ Խնկո Ապորը։ Մինչ այս կարծում եմ հանդիպել եք Խնկո Ապորի ստեղծագործություններին, որովհետեւ նա հայտնի մանկական գրող է, առակագիր, բանաստեղծ։ Եթե անգամ մինչ այս չեք հանդիպել, վստահ եմ որ ապագայում շատ արիթներ եք ունենալու ուսումնասիրելու եւ ճանոթանալու նրա ստեղծագործություններին։ ស្គայសੁਰវា համար իմացեք, որ նេរា անունով է កոչվում Երևանի ម៉ង្កական գրաដារանը។ Հիմա មានសិន እንធឺចենք អាថាបេក ខឹងកoyan-ի ចਾਂចៈអារ៉កը។ ខនារនោះហេស មីហុកណաց ես, អាររនូសិនចਾਂចៈបូសិនមីរីគុំ គាលីសერទុន។ មីណែលចាំភិនមី ուրិស ចਾਂចហិញស្ណស្ត៉ាសិន អាស៉აც។ តូម៉ាន់ច,អេសយេសានហេត វորតេហ៊ីច ਏត។ քիթ տնկած, ճանճի ասած։ Մենք որտեղից վարում էինք, վար atեղից։ Սիրելի աշակերտ, այս առակի մեջ հակադրված է մի շարք հատկանիշներ. օրինակ՝ 예զան ուժեղությունն ու ճանճի թ <li>թ <li>աշխատասիրությունն ու ծ <li>ծ <li>համեստությունն ու ծարծենկոտությունը, խորամանկությունն ու միամտությունը։ Հիմա հորդորում եմ կանգնեցնել տեսադասը եւ մտածել հետեւյալ հարցի շուրջ. Ըստ քեզ, ո՞ր հակադրությունն է ավելի լավ արտահայտում արագի գլխավոր իմաստը։ Երբ այս հարցին կպատասխանես, շարունակիր դիտել տեսադասը։ Կարծում եմ արդեն հարցին պատասխանել ես։ Հիմա եկեք միասին ամփոփենք արագը եւ փորձենք ձևակ ձևակ ձևակերպել նրա ասելիքը։ Այսպիսով, Քելոխը կող աշխատող նավելի բարձր է քան քիթը ծցող ծույլը։ Այսcanով կարող ենք ամփոփել մայրենի այս դասը։ Շարունակեք մեծ ոգևորությամբ ուսումնասիրել մայրենի առարկան, իսկ հիմա ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Ուինչ նոր հանդիպում